Կառավարությունը գումար չի հատկացրել եւ սա իմ մեքենան չէ, սա պետության մեքենան է, Ալեն Սիմոնյանը նոր մեքենա գնելու մասին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, ինքն է դիմել կառավարությանը 90 միլիոն դրամ կամ մոտ 185 000 դոլար արժողությամբ BMW մակնիշի ներկայացուցչական դասի մեքենայի գնման հարցով։ Առաջին լրատվականին տված հարցազրույցում Սիմոնյանը շեշտում է, առկա մեքենան, որը սպասարկում է իրեն, ոչ բարվոք վիճակում է, այն զրահապատ մեքենա է եւ ի սկզբանե նախատեսված չի եղել երկարատև օգտագործման համար, քաշով առնվազն 4-5 տոննա է, նշել է ԱԺ նախարարը, հավելելով, որ ծախսատար եւ ոչ սարքին վիճակում գտնվող մեքենան շատ հաճախ էր նոր խնդիր ունենալու։ Իսկ թե ինչու հենց բարձր դասի մեքենա, ԱԺ նախագահը պարզաբանել է, որովհետեւ ԱԺ ներկայացուցչական մարմին է եւ մենք բազմաթիվ հյուրեր ենք ունենում, օրինակ գալիք տարի նշվում է մի շարք երկրների հետ Հայաստանի դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, մենք ունենք բազմաթիվ պաշտոնական միջոցառումներ եւ մի կողմ դնելով անվտանգության հարցը, հասկանալով, որ այդ գումարն այնուամենայնիվ մեծ է, ես եմ խնդրել, որ կառավարությունը թույլ տա ազգային ժողովի խնայած միջոցներով պետությունը գնում կատարի։ Խնայած միջոցներից մենք այս տարի պետության բյուջե ենք վերադարձնելու մոտավորապես 600 միլիոն դոլար, բայց դրա մասին ոչ խոսում են, ոչ գրում, ասել է Սիմոնյանը հայտարարելով, աղմուկն ուրճացված է։ Կառավարությունը նոյեմբերի 25-ին իստում առանց զեկուցման թույլատրեց ազգային ժողովի հրատապ մեկ անձից գնման ընթացակարգով խորհրդարանի նախագահի համար գնել բարձր դասի BMW մակնիշի մեքենա պետական բյուջեից ծախսելով մոտ 185 000 դոլար։ Սա որակվեց խրախճանք ժանտախտի ժամանակ։ Իրանի եւ ԱՄՆ-ի տարաձայնությունները կարող են հանգեցնել 5 գումարած 1 բանակցությունների ձախողմանը։ Օրերս Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում տեղի է ունեցել միջուկային ծրագրի հարցով Իրանի եւ միջազգային գերտերությունների համատեղ հանձնաժողովի նիստը։ Բանագնացների նպատակն է վերականգնել 2015 թվականի միջուկային համաձայնությունը, որն Իրանը կնքել է 5+1 անվամբ խմբի հետ։ Դրանում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներ՝ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Չինաստանը, գումարած Եվրոպական գերտերություն Գերմանիան։ Իրանահայ քաղաքական մեկնաբան Սահակ Շահմուրադյանի խոսքերով Վիեննայում Իրանի եւ 4+1 խմբի միջև բանակցությունների 7-րդ փուլը մեկնարկել են նոյեմբերի 29-ին այն պայմաններում, երբ ԱՄՆ-ն ուղղակիորեն չի մասնակցում բանակցություններին, իսկ մյուս կողմից Վաշինգտոնը հայտարարել է, որ դեմ է Իրանի կողմից հայտարարված ուրանի հարստացման գործընթացին, սակայն Թեհրանը հայտարարել է, որ չնայած ԱՄՆ-ի եւ Իսրայելի հռետորաբանությանը եւ տնտեսական ճնշումներին, այս փուլի բանակցություններին մասնակցել է Արևմուտքի կողմից սահմանված բազմակողմանի եւ բազմաշերտ միջոցները չեղարկելու նպատակով, եւ այդ ուղղությամբ նաեւ ակնհայտ է, Իրանի դաշնակից երկրների, հատկապես Ռուսաստանի եւ Չինաստանի աջակցությամբ մեծացել են Իրանի դեմ ԱՄՆ-ի միակողմանի պատժամիջոցների վերացման ուղված աջակցությունները։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն անդրադարձել է Վիեննայում Իրանի դեմ ԱՄՆ-ի պատժամիջոցները չեղարկելու նպատակով Իրանի եւ 4+1 խմբի բանակցությունների մեկնարկին, հավելելով, Իրանի բանակցային թիմը ժամանել է Վիեննա ապահովելու պատժամիջոցների չեղարկումը եւ այնիշ տեղի է ունենում Վիեննայում։ Կենտրոնացած է պատժամիջոցների վերացման վրա, ինչպես հայտնի է, Իրանի 13-րդ կառավարությունը ՀԳՀՑ հարցով Վիեննայի ընդհատված բանակցությունների 7-րդ փուլն է մտել լուրջ վճռականությամբ եւ ընդգծել է, որ եթե 4+1 խումբը եւս վճռական եւ լուրջ մոտեցում որդեգրեն Իրանի միջուկային եւ տնտեսական պահանջների նկատմամբ եւ ժամավաճառ լինելու փոխարեն փորձեն Իրանի դեմ սահմանված պատժամիջոցների չեղարկմանը, ապա բանակցությունները կարող են որոշակի եւ կողմերի համար գոհացուցիչ արդյունքի հանգել։ Ուստի Վիեննայի բանակցություններում ընդունելի արդյունքի հասնելը կախված է բազմաթիվ բաղադրիչներից, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Շահմուրադյանը։ Նրա դիտարկմամբ պանցյալ բանակցությունների փորձը ցույց է տվել, որ Իրանի վրա արևմտյան պետությունների կողմից գործադրվող ճնշումները եւ ՄԱԳԱՏԵ-ի տեսուչների երկկողմանի զեկույցները, որի նպատակն է ստիպել Իրանին ՀԳՀՑ-ի շրջանակում լիովին վերականգնել իր նախկին պարտավորությունները առանց միջուկային համաձայնության մեջ նշված Թեհրանի շահերի երաշխավորելու անկասկած լինելու է ապարդյուն, իսկ 4+1 խմբի եւ դրան անուղակի մասնակցող ԱՄՆ-ն հիմնականում Իրանից պահանջում են դադարեցնել ուրանի հարստացման գործունեությունը եւ երաշխավորել միջուկային զենքի հասանելիության ձգտումներից հրաժարվելու միտումները։ Վիեննայի բանակցություններում Իրանի Իսլամական Հանրապետության նպատակներից են ԱՄՆ-ի պատժամիջոցների լիովին չեղարկումը, երաշխավորված, որ ԱՄՆ-ն այլևս չի փորձի լեկել միջուկային համաձայնագիրը, իսկ բանակցող կողմերը պետք է երաշխավորեն Իրանի իրավունքը միջուկային էներգիայից օգտվելու անշրջելի արձանագրված փաստը։ Իհարկե պետք է ընդգծել, որ այս շրջանի բանակցություններում ակնհայտ է բանակցություններին մասնակցող կողմերի, հատկապես Իրանի եւ ԱՄՆ-ի տեսակետերի որոշակի տարբերությունները։
ընդհանրությունները։ Այդ տարբերությունը կարող է բացասաբար անդրադառնալ բանակցությունների նպատակաուղված ընթացքի վրա և նույնիսկ հանգեցնել բանակցությունների ձախողման։ Ռուսաստանի և Չինաստանի համատեղ դիրքորոշումը վկայում է, որ այս երկրներն աջակցում են Թեհրանի տեսակետերին և պատժամիջոցները չեղարկելու պահանջին։ Եվրամիությունը և Եվրոպական երեք պետություններ՝ Գերմանիան, Ֆրանսիան և Մեծ Բրիտանիան նույնպես համաձայն են որոշ պայմաններում բավարարել տնտեսական շրջափակումները չեղարկելու Իրանի պահանջը։ 2021 թվականի սեպտեմբերին Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր ասամբլեայի 65-րդ նստաշրջանում Եվրամիության կողմից հրապարակված համատեղ հայտարարության մեջ ընդունվել է ՀԳՀՑ-ից ԱՄՆ-ի միակողմանի դուրս գալու հետևանքները և նշվել, որ հակաիրանական պատժամիջոցների չեղարկումը կենսական նշանակություն ունի միջուկային համաձայնագրի պահպանման և կողմերի շահերը երաշխավորելու համար։ Այս համատեքստում, ըստ մեր զրուցակցի, հարկ է նշել Վիեննայում տեղակայված միջազգային կազմակերպություններում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Միխայել Ուլյանովն օրերս հայտարարել է, որ Ռուսաստանը դեմ է Վիեննայի բանակցություններում Իրանի հետ բախվելու ԱՄՆ-ի B-պլանին։ Անշուշտ B-պլանը Իսրայելի տեսակետներին մոտ տարբերակն է, ըստ որի Արևմուտքը և հատկապես ԱՄՆ-ն ավելի են կոշտացնում իրենց դիրքորոշումը Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ, և դա նույնիսկ կարող է հանգել ռազմական գործողությունների իրականացմանը Իրանի միջուկային օբյեկտների վրա, միևնույն ժամանակ Չինաստանի մոտեցումը եւս համընկնում է Մոսկվայի տեսակետներին, և այդ ուղղությամբ երկու մեծ տերությունները աշխատում են Իրանի շահի ապահովման և պատժամիջոցների մասնակի փուլ առ փուլ կամ նույնիսկ լիովին չեղարկման տարբերակի օգտին Վիեննայի միջուկային բանակցությունների 7-րդ փուլում Իրանի բանակցող թիմը և Թեհրանը նաև ԱՄՆ-ից պահանջում են երաշխիքներ, և որ Սպիտակ տունը չփորձի այլևս դուրս գալ ՀԳՀՑ-ից և ընդունել Իրանի դեմ սահմանված բոլոր պատժամիջոցները միանգամայն չեղարկել։ Այս բարդ և համարյա անելանելի գործընթացներում ակնկալել, որ Իրանը միակողմանիորեն կկատարի ՀԳՀՑ-ի իր պարտավորվածությունները առանց եվրոպական և ամերիկյան կողմի պարտավորվածությունների կատարման, գոնե իրանցիների տեսակետից անտրամաբանական է։ Թեհրանը հայտարարել է, որ Վիեննայի բանակցություններում ԱՄՆ-ի կողմից իռացիոնալ պահանջների պնդումը անկասկած չի ազդելու իր շահերն և իրավունքները պաշտպանելու Իրանի որոշման վրա։ Մյուս կողմից Շահմուրադյանի խոսքերով Վաշինգտոնը և Թելավիվը թերևս մեկ լավ ոստիկանի, իսկ մյուսը վատ ոստիկանի դերում, սակայն համարյա միաձայն այն տեսակետն են պնդում և Իրանից պահանջում են դադարեցնել իր միջուկային օբյեկտներում ուրանի հարստացման աշխատանքը և ձգտել վերադառնալ ՀԳՀՑ-ի նախկին պարտավորվածություններին։ Հենց այս տեսակետների տարբերությունը և բանակցող կողմերի միջև առաջացած փոխմբռնման ճեղքը կարող է ավելի բարդ հասնել Վիեննայի այս փուլի բանակցությունները։ Այժմ պետք է սպասել, թե այս ուղղությամբ արկամարտահրավերներով և ակնկալիքներով Վիեննայի բանակցությունները որքանով կարող են հանգեցնել գործադրման հնարավորությամբ քաղաքական որոշումների պատժամիջոցներն ամբողջությամբ չեղարկելու համար, իսկ մյուս կողմից ԱՄՆ-ի պահանջների ֆոնին բոլոր կողմերի միջև փոխհամաձայնության հասնելու հնարավորությունը։ Տիկին Խամոյան, դուք ձեր Facebook-յան էջում հրապարակում էիք արել, որ հայկական կողմը, այսինքն կիսվել էիք հրապարակումը, որ հայկական կողմը գերիներ է վերցրել ադրբեջանական, այնուհետև տարել հետ է հանձնել և գերեվարվել է մեր զինվորը, ապա սպանվել, հետո այդ ինֆորմացիան հերկվեց, հիմա էլ դուք, այսինքն ապատեղեկատվություն էր, հիմա էլ դուք այստեղից եք կարծում ապատեղեկատվություն տարածում այն առումով, որ նշում եք, որ վարչապետ Փաշինյանը ամբյոնից հայտարարել է, որ մեր գերիներին հանցագործ է համարում, բայց ես լսել եմ այդ ելույթը, նշվում է, որ քննություն պետք է իրականացվի և պարզվի ինչ հանգամանքներում են իրենք գերեվարվել։ Այսինքն չեք կարծում, ինչի համար էս ապատեղեկատվությունը տարածվում այս հուզական ֆոնով, և չեք կարծում, որ իրոք պետք է քննություն կատարվի, որպեսզի պարզվի, թե տղաները ինչ հանգամանքներում են գերեվարվել, գուցե հրամանատարության մեղքով է եղել, գուցե քաղաքական ղեկավարության մեղքով է եղել, գուցե հենց զինվորների մեղքով է եղել։ Հարգելի civic.am, civic.am, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Դուք ամենամեծ ապատեղեկատվություն տարածող այսպես կոչված լրատվամիջոցն եք, և ես ձեր հարցերին չեմ պատասխանում։